Հայաստանի պետական սիմֆոնիկ նվագախումբը մայիսի 4-ից 22-ը անցկացրել է հայ կոմպոզիտորական արվեստի 12-րդ փառատոնը։ Արտֆոկուսի տաղավարում են Հայաստանի Հանրապետության արվեստի վաստակավոր գործիչ կոմպոզիտոր Երվանդ Երկանյանը եւ Հայաստանի պետական սիմֆոնիկ նվագախմբի գեղարվեստական ղեկավար եւ գլխավոր դիրիժոր Սերգեյ Սմբատյանը։ Հայաստանի առաջին հանրապետությունը մամուլում եւ գրքերում խորագրով ցուցադրություն։ Սանկտպետերբուրգի Ռիմսկի-Կորսակովի տուն-թանգարանում հատուկ ծրագրով նշվել է Ալեքսանդր Սպենդիարյանի ծննդյան 150-ամյակը։ Բարի երեկո, եթերում Արտֆոկուսն է։ Հայաստանի Հանրապետության կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարարության աջակցությամբ Հայաստանի պետական սիմֆոնիկ նվագախումբը մայիսի 4-ից 22-ը անցկացրել է հայ կոմպոզիտորական արվեստի 12-րդ փառատոնը։ 12 տարի շարունակ անցկացվող փառատոնի ընթացքում հնչել են ինչպես դասական, այնպես էլ ժամանակակից կոմպոզիտորների ստեղծագործությունները։ 2021 թվականը հոբելյանաշատ տարի է հայ կոմպոզիտորների համար։ Այս տարի նշվում են Ալեքսանդր Սպենդիարյանի, Արնո Բաբաջանյանի, Ադամ Խուդոյանի, Էդվարդ Միրզոյանի, Ջոն Տեր-Թադևոսյանի, Միխայել Կոկժայևի, Երվանդ Երկանյանի հոբելյանները։ Հետևաբար փառատոնն էլ նվիրվել է բոլոր այս կոմպոզիտորների հոբելյաններին։ Հնչել են նրանց երկար տարիներ չհնչած ստեղծագործությունները, որոնք թվայնացման եւ կրկին ներկայացման կարիք ունեն։ Փառատոնի ընթացքում եղել են պրեմիերաներ, մանրամասները տեսանյութում։ Երաժիշտները դեսպաններ են, որոնք աշխարհին պիտի ճանաչելի դարձնեն մեր մշակույթը, մեր հարուստ մշակույթը, մեր ավանդական մշակույթը։ Մշակույթ, որը նման չէ ոչ մի ուրիշ մշակույթի, ոչ արևելյան է, ոչ արևմտյան, ինչպես կասեր Կոմիտազը, այլ ինքնուրույն է, եւ մեր կոմպոզիտորական դպրոցի ներկայացուցիչները կարողանում են այդ մշակույթից դեր հանել այն կենսահաստատ ուժը, օրինակ որ կա մեր հոգևոր հայ հոգևոր երաժշտության մոնոդիայի մեջ, հայ ժողովրդական երաժշտության մեջ։ Սա Կոմիտասի անվան Երևանի պետական կոնսերվատորիայի գրադարանն է։ Այստեղ են պահպանվում հայ եւ համաշխարհային երաժշտարվեստի գործեր, հեղինակավոր անունների ստեղծագործությունների մասին աշխատություններ։ Տարին հոբելյանական է շատ կոմպոզիտորների ու նաեւ հենց կոնսերվատորիայի համար։ Այս տարի կոնսերվատորիայի 100-ամյակն է։ 2021 թվականին լրանում են կոմպոզիտորներ Ալեքսանդր Սպենդիարյանի 150, Արնո Բաբաջանյանի, Ադամ Խուդոյանի, Էդվարդ Միրզոյանի 100-ամյակները, Ջիվան Տեր-Թադևոսյանի 95, մեր ժամանակակիցներից Միխայել Կոկժայևի 75 և Երվանդ Երկանյանի 70-ամյակները։ Անցած տարի էլ Ալեքսանդր Հարությունյանի և Ղազարոս Սարյանի 100-ամյակներ։ Covid-ի պատճառով նրանց գործունեությունը թողած ստեղծագործական ժառանգությունը պատշաճ արձագանք չեղավ։ Այս բոլոր հոբելյաններին դեռ անդրադարձ կլինի ողջ տարվա ընթացքում։ Հետ Խաչատրյանական դպրոցի ամենաականավոր ներկայացուցիչները հայկական հնգյակի ներկայացուցիչներն էին Արնո Բաբաջանյան, Ղազարոս Սարյան, Էդվարդ Միրզոյան, Ալեքսանդր Հարությունյան և Ադամ Խոդոյան։ Եվ տաղանդավոր և միասին ընկեր երաժիշտները, որոնք ստեղծեցին մի հրաշալի ոգի այդ շրջանում և հայ երաժշտության զարգացման զարկը տվեցին։ Արնո Բաբաջանյանը ցայտուն կոմպոզիտոր էր և նրա 100-ամյակը նշում ենք բավական այսպես մեծ շուքով, նշում ենք հպարտությամբ արժանապատվորեն, որովհետև ոչ միայն կոմպոզիտոր էր, այլև վիրտուոզ դաշնակահար էր, նրա ընկեր, նրա համախոհ, նրա բարեկամ Էդվարդ Միրզոյանը, որպես մանկավարժ երաժշտասարակական գործիչ, կոմպոզիտոր, այս տարի կդառնար 100 տարեկան և նրա աշակերտները կան, նրա աշակերտների համբավը կա, Ավետ Տերտերյանը, ցավոք մեզ հետ չի այլևս Ռոբերտ Ամիրխանյանը, որը նույնպես աշակերտել է Էդվարդ Միրզոյանին, Արամ Սացյանը, բազմաթիվ կոմպոզիտորներ, ովքեր կրում են միրզոյանական դպրոցի ազդեցությունը։
Կոնսերվատորիայի երաժշտության պատմության ամբյոնի վարիչ Լուսինե Սահակյանի խոսքով հայ կոմպոզիտորների գործերը այսօր էլ սիրված ու պահանջված են աշխարհի տարբեր երկրներում։ Հայ կոմպոզիտորները այսօր էլ ստեղծում են բավական մեծ արժեք գործեր, որոնք հետաքրքրում են Եվրոպայի խստապահանջ լսարանին, եւ ոչ միայն Եվրոպայի, ես կասեի Ամերիկայի, համաշխարհային խստապահանջ լսարանին։ Մայիսի 23-ին, օրինակ, Armenian թատրոնի նվագախմբի եւ Վալերի Գերգիեվի նախաձեռնությամբ տեղի ունեցել համերգ նվիրված Ալեքսանդր Հարությունյանին, Արնո Պապաճանյանին եւ Էդվարդ Միրզոյանին։ Նախաձեռնել է Գերգիեվը, որը աշխատել է այստեղ երիտասարդ տարիքում եւ խորապես ճանաչում ու շատ բարձր է գնահատում այդ անհատներին։ Հայ կոմպոզիտորների ստեղծագործությունները ամենամյա փառատոնի ժամանակ ներկայացնում է Հայաստանի պետական սիմֆոնիկ նվագախումբը Սերգեյ Սմբատյանի ղեկավարությամբ։ Արդեն 12 տարի մեր մշակութային կյանքի բաղկացուցիչն է հայ կոմպոզիտորական արվեստի փառատոնը։ Փառատոնի գլխավոր նպատակը հայ դասական եւ ժամանակակից կոմպոզիտորների ստեղծագործությունների տարածումն է։ Ունկնդրի լայն շրջանակներում հայ կոմպոզիտորների սիմֆոնիկ եւ կամերային ստեղծագործությունների ձայնագրումը, տեսագրումը, նոտաների թվայնացումը։ Յուրաքանչյուր տարի փառատոնը նվիրվում է հայ անվանի կոմպոզիտորներից մեկին։ Նախկինում եղել են համերգաշարեր, օրինակ Չուխաջյան Ֆեստ, Ռոմանոս Մելիքյան Ֆեստ, Տերտերյան Ֆեստ, Էդգար Հովանիսյան Ֆեստ։ Երկու 12-րդ փառատոնն անցկացվել է մայիսի 4-22-ը։ Համերգների ժամանակ նվագախումբը ներկայացրել է հոբելյանական կոմպոզիտորների ստեղծագործություններ։ Համերգային երեկոների ժամանակ հնչել են Ալեքսանդր Սպենզերյանի, Արնո Բաբաջանյանի, Խազարոս Սարյանի, Ադամ Խուդոյանի, Ջիվան Տերտադևոսյանի, Հայկ Բոյաջյանի, Երվանդ Երկանյանի, Միխայել Կոկժայևի սիմֆոնիկ ստեղծագործությունները, կոնցերտները։ Ռուբեն Ասատրյանը սիմֆոնիկ նվագախումբը ղեկավարել է այս տարվա փառատոնի փակման համերգի ժամանակ։ Նա սիմֆոնիկի հետ համագործակցել է դեռևս այն ժամանակներից, երբ նվագախումբը երիտասարդական էր կոչվում։ Մինչ դիրիժորական փայտիկը վերցնելը ջութակահար էր, հիմա կոնսերվատորիայում սիմֆոնիկ դիրիժորություն է դասավանդում, ղեկավարում է վոկալ տեսական ֆակուլտետը։ Կարևորում է համերգային գործունեությունը։ Հայաստանի պետական սիմֆոնիկ նվագախմբի հետ համագործակցությանն անդրադառնալիս ասում է, որ գնահատում է նվագախմբի ժամանակակից մենեջմենթը, երաժիշտների պրոֆեսիոնալիզմը։ Հայ երաժշտարվեստի զարգացման համար կարևորում է ավակների փորձի իմացության փոխանցումը երիտասարդներին։ Եվ հյուրախաղերի ժամանակ անպայման աշխատում եմ, պայման է, որ անպայման մեկ հայ կոմպոզիտոր պետք է լինի ծրագրում։ Համաշխարհային դասականներին միայն ընդգրկել և մոռանալ հայրենական արվեստը, նույն է, թե մենք առաջ չգնանք։ Մենք միշտ եզրակացություններ ենք անում, չմոռանանք, որ հայ կոմպոզիտորական դպրոցը փայլուն, եսպես միջազգային ուղղակի գագաթներ է ներկայացրել աշխարհին։ Միևնույն ժամանակ հայկական կոմպոզիտորական արվեստի հանրահռչակման ջատակով Ռուբեն Ասատրյանը նշում է, որ չկատարված շատ գործեր կան։ Այնպիսի քանակ կա այսօր այս դժվարին իրավիճակում, ժամանակաշրջանում, որ ուղղակի ամբողջական հսկել և ետևից հասնել դժվար է լինում, հավատացեք, դժվար է։ Մենք ունենք ավակ սերնդի հեղինակներ, որոնք այսօր դեռ ստեղծում են, գործեր են, ներկայացնում միջին տարիքը կա և երիտասարդ կոմպոզիտորների շարք ունենք, այսօր Արամ Հովանիսյանը, որը կոնսերվատորիայի 80-ական գծով պրոֆեսորն է, վերադարձել է Հայաստան-Շվեյցարիայից, Արտուր Ավանեսովը, Ումրոյան, Ռուբեն Անտոնյան, այս երիտասարդ սերունդներ, որը շատ ակտիվորեն համագործակցում են իրար հետ, գործեր են ստեղծում, հնչում են տարբեր երկրներում։ Հայ կոմպոզիտորական արվեստի 12-րդ փառատոնի փակման համերգին առաջին անգամ հնչել է ամերիկահայ Հայկ Բոյաջյանի թավջութակի կոնցերտը։ Արամ Խաչատրյան համերգասրահում Հայաստանի պետական սիմֆոնիկ նվագախումբը կատարել է նաև Ադամ Խուդոյանի թավջութակի երկրորդ կոնցերտը, ինչպես նաև Միխայել Կոկժայևի ալպիական դիմակահանդես սիմֆոնիկ պատկերը։ Ռեալնիխ и тональних ответов.
Այս տարի Միխայել Կոկժայևի 75-ամյակն է։ Նա երաժշտության տեսություն և կոմպոզիտորական արվեստ է դասավանդում կոնսերվատորիայում։ 88-ին Բաքվի ջարդերի ժամանակ ապաստան է գտել հայրենիքում։ Ասում է, որ հայրենի հողի ուժն է, որ արտահայտվում է երաժշտության լեզվով։ 6 սիմֆոնիա է գրել, կամերային գործեր։ В субботу в филармонии прозвучало моё новое произведение, которое Շապատորը ֆիլհարմոնիայում հնչեց իմ նոր ստեղծագործությունը, որը ինձ պատվիրել էր Շվեյցարիայի դեսպանատունը։ Ստեղծագործությունը կոչվում է Ալպիական դիմակահանդես, ինչպես նաև բյուրեղապակյա կոշիկի մասին ճշմարիտ պատմություն, այսինքն մոխրոտի սյուժեն է։ Կարծում եմ, որ մաեստրո Ռուբեն Ասատրյանը փայլուն կատարեց այդ ստեղծագործությունը։ Դա շատ դժվար ծանր պարտիտուր էր։ Ես երջանիկ եմ, որ իմ 75-ամյակին հանրության սեփականությունը դարձավ։ Կոմպոզիտոր Միխայել Կոկժայևն ասում է, որ հայկական երաժշտական մշակույթը աշխարհում բարձր է գնահատվում, բայց մենք բացարձակ չենք զբաղվում հանրահռչակմամբ։ Ես գովեցի ձեր հեռուստաընկերությունը, որովհետև միակն է, որ երաժշտական ստեղծագործություններ է հեռարձակում, ցույց է տալիս հեռուստատեսությամբ։ Կարելի է լսել հայկական երաժշտություն, այն, որը հիմա է ստեղծվում։ Սա շատ կարևոր է, որովհետև այսօր ստեղծվող երաժշտությունը տվյալ ժամանակաշրջանն է ամրագրում։ Ամրագրում է պատմական պահը։ Սա կոմպոզիտոր Երվանդ Երկանյանի ստեղծագործությունն է, որը կատարվել է հայ կոմպոզիտորական արվեստի 12-րդ փառատոնի ժամանակ։ Լրացել է Երվանդ Երկանյանի 70-ամյակը, 7-րդ սիմֆոնիան կատարվել է առաջին անգամ, նվիրվել է 44-օրյա պատերազմի հերոսներին։ Այն կոմպոզիտորը սկսել է հեղինակել դեռևս 2016-ից ի հիշատակ ապրիլյան պատերազմին մասնակից հայ քաջորդիների։ Սա մեր ժողովրդի դժվարին, բայց հերոսական պայքարն է արտահայտված երաժշտության լեզվով։ Հեղինակը նշում է, որ որպես լեյկմոտիվ երգի ողնաշար ծառայել են հայոց էպոսի «Սասնածռերի» 4 ճյուղերի նախերգերը, որոնք ողորմիների շարքեր են հերոսների հիշատակին հնչող։ Հայերը պատերազմում են, որպեսզի պաշտպանեն իրենց սեփական հողի վրա ազատ ապրելու իրենց իրավունքը, կառուցելու, արարելու և սերունդներին հայրենիք կտակելու պարտականությունը։ Հեղինակն այս համոզումով է ստեղծագործել։ Աննա Թամրազյան, Վրամ Խանամիրյան, Արտֆոկուս։Առհասարակ երաժշտ արվեստում կոմպոզիտոր կատարող կապն ամենակարևորներից է։ Կատարողը ժամեր շարունակ կոմպոզիտորի ստեղծագործության հետ է, ուսումնասիրելով, բացահայտելով գործի տարբեր շերտերը։ Միևնույն ժամանակ, առանց կատարողի կոմպոզիտորի երաժշտությունը չի կենթանանում, չի շնչում։ Այսօր Արտֆոկուսի տաղավարում հյուրընկալել ենք կոմպոզիտոր կատարող տանդեմի երկու ներկայացուցիչ՝ կոմպոզիտոր Երվանդ Երկանյանին և Հայաստանի պետական սիմֆոնիկ նվագախմբի գեղարվեստական ղեկավար և գլխավոր դիրիժոր Սերգեյ Սմբատյանին։ Բարի երեկո, պարոն Այկ, շնորհակալ եմ հարցազրույցի հրավերն ընդունելու համար։ Մենք ենք շնորհակալ։ Պարոն Երկանյան, մայիսի 17-ին Արամ Խաչատրյան համերգասրահում ուրեմն Հայաստանի պետական սիմֆոնիկ նվագախմբի կատարմամբ հայ կոմպոզիտորական արվեստի 12-րդ փառատոնի շրջանակում տեղի ունեցավ ձեր 7-րդ սիմֆոնիայի պրեմիերան։ Գործը սկսել եք գրել 2016 թվականին ի հիշատակ ապրիլյան պատերազմի մեր քաջարի տղաների, զոհված տղաների, սակայն այնպես ստացվեց, որ ստեղծագործությունը նվիրվեց այս 44-օրյա պատերազմում զոհված մեր զինվորների հիշատակին։ Դժվար էր այդ ստեղծագործությունը գրել, երբ ավարտեցիք այն գրել և ինչ էիք մտորում այն ստեղծելիս։ Թույլ տվեք նախքան ձեր հարցին պատասխանելը, ողջունել մայիս 28-ի առիթով մեզ բոլորիս և մաղթել, որ մայիս 28-ի ոգին այսօր ավելի քան երբևէ պետք է իշխի մեր բոլորի հոգիներում։ Նրա հաղթական ոգին այսօր անհրաժեշտ է մեր ժողովրդին, որպիսի դիմակայի բոլոր փորձություններին, որի առջև կանգնած ենք մենք։ Ինչ վերաբերվում է սիմֆոնիային, սիմֆոնիան երկար տարիների, կարելի ասել, կուտակումների հետևանք էր, բայց ամբողջացավ այդ բոլորը արդեն ապրիլյան, 16 թվականի ապրիլյան քառորյա պատերազմից հետո։ Սիմֆոնիան, եթե ընդհանուր
գծերով փորձեմ ներկայացնել, դա մեր ժամանակների այն ապրումներն է, որով ունենում է արվեստագետը սովորաբար, կապված մեր երկրի և ճակատագրի հետ, և օրվա հետ, այս ամբողջը իհարկե դեր են խաղացել դրանում։ Ինչ վերաբերվում է, որ սիմֆոնիան կատարվեց գրվելուց 5 տարի հետո, պետք է ասեմ, որ դրա համար ես պարտական եմ մեր սիրելի մայեստրոին, որը սիրով առաջարկեց այդ գործը կատարել, և ես մեծ երախտագիտություն եմ ուզում հայտնել իրեն այդ առիթով, որովհետև սիմֆոնիային սպասում էի ես վաղուց, առաջ անցնելով պետք է ասեմ, որ ես ուղղակի զարմացած էի այն կարճ ժամանակամիջոցում հսկայական կատարված աշխատանքի համար, որ պահանջում էր սիմֆոնիան։ Սիմֆոնիան ինքը բավական բարդ էր կատարողական առումով, և պարզապես կարելի ասել հաշված ժամերի, ոչ թե օրերի, այլ հաշված ժամերի ընթացքում մայստրոն կարողացավ այդ գործը արժանիորեն գլուխ բերել և կատարել։ Ես շատ շնորհակալ եմ իրեն և այդ իր թափած ժանքերի համար, և անշուշտ մայստրո կատարման բարձր որակի համար, որ բարձր գնահատես նաև հանդիսատեսը այդ օրվա։ Ես ներկայ եմ և կարող եմ դա փաստել ըստահաբար։ Պարոն Սմբատյան, ինչը հատկապես ձեզ գրավեց պարոն Երկանյանի սիմֆոնիայի պարտիտուրը տեսնելիս։ Բոլոր կատրոններ ասում են, որ տեսա նոտաները, պարտիտուրը մենք մտածեցինք, բայց այս դեպքում դա այդպես չէր։ Իմանալով հեղինակին, իմանալով կոմպոզիտորի աշխարհը և հարմոնիկ այդ փիլիսոփայությունը, դուք վստահում եք։ Պարոն Սմբատյան, հայ կոմպոզիտորական փառատոնի շրջանակում բացի հայ թե դասական, թե ժամանակակից հեղինակների ստեղծագործությունները կատարելուց, նաև երիտասարդների գործերը կատարելուց բացի, գտնում եք արխիվներից հեղինակների ստեղծագործություններ, դրանք թվայնացվում են, որքանով տեղյակ եմ 65 կոմպոզիտորի շուրջ 300 ստեղծագործություն եք թվայնացրել, ահռելի աշխատանք է, նաև դրանք ձայնագրում եք, տեսագրում եք, տարածում եք և այլն։ Կարելի նաև փաստել, որ շուրջ 50 տարի կես դար չհնչած գործեր եք բեմ բարձրացրել այս փառատոնի շրջանակում։ Ինչպես այդ միտքը հղացավ այս փառատոնը ստեղծել 12 տարի առաջ, ինչը դրդեց նման փառատոն ունենալու։ Մենք խոսելով արժեքների մասին և միշտ բոլորը շատ լավ դեղը խոսում են, բայց նաև պետք է լինի մի քիչ տարբերություն մարդիկ, որ խոսում են, և որոնք իսկապես գործ են առաջարկում։ Մենք փորձում ենք առաջարկել, որովհետև մենք չենք պատկերացնում, որ գահասնենք տենց դաջողության, և 12 տարվա մենք չունենք տենց նախագիծ։ Եվ իսկապես կարծում ենք, որ չի կարող Հայաստանում չլինել կոմպոզիտորական արվեստի փառատոն, հայ կոմպոզիտորական, որովհետև մենք ունենք մեր դպրոցը և մենք ունենք մեր սիմֆոնիզմը, ինչը որ մենք չենք կարող չառաջարկել աշխարհին, որովհետև մենք ունենք շատ լավ նվագախմբեր և կատարողական դպրոց, և այս փառատոնի նաև կարևորում եմ շատ, մենք ունենք շատ լավ փառատոններ տարբեր, բայց սա երևի ամենակարևորներից է իմ համար, որովհետև շատ պրոֆեսիոնալ, շատ բարդ առաքելություն ունի, որ մենք այո պետք է ներկայացնենք Սպենզերյան, ներկայացնենք Երկանյան, ներկայացնենք կոմպոզիտորներ, որոնց որ շատ լավ գիտեն, բայց չեն լսել երաժշտությունը, ապա իմաստը դա էր, և իհարկե մենք կարող ենք խոսել ամենամեր հանճարեղ կոմպոզիտորներից, որոնց որ ձեռագրերը դեռ թղթի վրա են և շատ վտանգված են, օրինակ Տերտերյանի դեսիմֆոնիաները, բայց մենք տեսեք, որ Գրիգոր Եղիազարյանին է գիտեմ, որ խայտ առակ վիճակում էին պարտիտուրները։ Գրիգոր Եղիազարյանի մեծ մասը պարտիտուրների թվայնացրել ենք, և միշտ խնդրում ենք աջակցություն դպետությունից, որ ուղղակի կարողանանք այդ աշխատանքը իմի բերել, որովհետև դա շատ դժվար է, և մենք փառատոնը չի աշխատում միայն բեմում, փառատոնը պատրաստում է 1 տարի գործեր, դա մեծ թիմ է աշխատում մարկանց, որոնք կարողանում են այդ պարտիտուրները բերել այն որակի, որ դուք կարող եք կատարել։ Եթե հիմա տեսեք, եթե հիմա մի հատ աշխարհի երրորդ կամ չորրորդ կամ ամենալավ նվագախումբը ցանկություն հայտնի, որ նվագի Տերտերյանի 6-րդ կամ 3-րդ սիմֆոնիա կամ Գրիգոր Եղիազարյան, մենք չունենք այդ բովանդակային իմաստով արժեքը, որ ուղարկենք այդ նվագախմբին։ Դա ես կարծում եմ, որ դա անընդունելի է, որովհետև եվրոպական նվագախմբերում ձեռագիր բնականաբար պարտիտորով նվագել հաճախ չէ թույլատրվում։ Այն երկրները, որոնց մասին մենք միշտ խոսում ենք որպես օրինակ, և նվագախմբերը, իրանց
օրենքների դաշտը նույնիսկ թույլ չի տա երաժիշտին, որ նա աշխատի այդ նոտայի հետ։ Իսկ հեղինակային նաև իրավունքի բնականաբար խնդիր է առաջանում։ Միանշանակ, այսինքն մենք փորձում ենք այս փառատոնը սկիզբն է ճանապարհը, եւ ես շատ կուզեմ, որ նման փառատոններ շատ ստեղծվեն, որտեվ սա միայն մրցակցային դաշտ է, դա շատ լինեն փառատոններ, որոնք որ պայքարեն, որ ավելի շատ կատարեն հայ հեղինակներ, որովհետեւ իսկապես մենք ունենք երաժշտություն, որը որ չի կարող չլինել հայտնի աշխարհին։ Պարոն Սմբատյան, եթե փորձառու կոմպոզիտորները ներքին լսողությամբ կարող են պատկերացնել ստեղծագործության հնչողությունը, ապա երիտասարդները կարիք ունեն կենթանի կատարմամբ լսելու գործը։ Բացի այդ, գետ 1 կատարումը կարող է այդ հետոմս դառնալ համաշխարհային, դեպի համաշխարհային միջազգային շուկա։ Ինչ հաջողության պատմություններ են արձանագրվել ձեր փառատոնի շրջանակում, եթե խոսենք երիտասարդ կոմպոզիտորների մասին։ Ունեցել ենք երիտասարդ կոմպոզիտոր, որ կատարել ենք 4 տարի առաջ, եւ դրանից հետո համերգին ներկա էր շատ հայտնի agent the main manager որը որ նաև պատվիրեց այդ գործություն, բայց իհարկե պետք է ասեմ, որ երիտասարդների մասին շատ արդիական է խոսելը եւ դա շատ ակտուալ թեմա է միշտ, բայց պետք է նշեմ, որ Հայաստանում երիտասարդ կոմպոզիտորները շատ ամբիցիոզ դիլինուզ բացի պետք է նաև կարողանան ապրել եւ ստեղծել դեմատնոլոր, որովհետեւ ես պետք է արձանագրեմ եւ մենք մայստրոյի դե խոսել ենք, մայստրոն ասում եմ, որ չի կարևորում դա, բայց ես կարևորում եմ եւ մեր նվագախումը կարևորում է, եւ մենք 12 տարի կատարում ենք հայ կոմպոզիտորական արվեստի փառատոնի առաքելությունը, եւ ես շատ քիչ եմ տեսնում կոմպոզիտորներ մեր համայնքերին։ Ես շատ կուզեմ, որ նաեւ երիտասարդները, որոնք որ ապրում են այսօր եւ աշխարհի օրենքները բաց են բոլորին, հիմա մենք էապես ուրիշ կոմունիկացիոն մշակույթ ենք դերում մեր մեջ, որ այդ շփումը եւ կոլեգիալ հարգանքը պետք է լինի, որտեվ ես վստահ եմ, որ շատ երիտասարդներ շատ սովորելու բաներ ունեն մայստրոյից, որ գան համագի լսեն, տեսնեն ոնց է աշխատում այդ մեծ սիմֆոնիայի կտավը, առաջի կատարումը, նույնիսկ դա եթե չունենք մենք շատ պրագմատիկ եւ հետաքրքրություն կոմպոզիտորի կողմից երիտասարդ դեպի ավակ սերունդ, դեպի վարպետներ, ես շատ եմ կասկածում այդ երիտասարդ կոմպոզիտորների աշխարհի մասին, որոնք որ վաղը իրենք են դետալադրելու ոնց պետք է դա աշխատի այդ համակարգը, որովհետև վերադառնալով ձեր բուն հադարձին, այդ համագործակցությունը նվագախումբ, կատարող, դիրիժոր, կոմպոզիտոր պետք է լինի շատ առողջ, շատ առողջ, շատ ազնիվ ու շատ պոզիտիվ։ Նանավանդ երիտասարդ կոմպոզիտորները, որոնք սիմֆոնիկ նվագախմբի կողմից կատարման մեծ փորձ չունեն, նոր են ձեռք բերում, նրանք պետք է շատ հաջող գտնվեն նվագախմբի փորձերին։ Մենք երիտասարդ ժամանակ եւ մեր ուսուցիչները թելադրում էին, որ անպայման ներկա լինենք նվագախմբերի փորձերին։ Դա մեծապես օգնում է, որովհետեւ մի բան է դասարանում կամ առանձնասենյակում նստել, պարտիտուրաներ նայել կամ լսել, մի բան է, երբ որ ինքը ներկա է այն կենթանի շփմանը գտնվելով փորձին եւ հետեւելով դիրիժորի բոլոր ցուցմունքներին, թե նվագախմբին ինչ է պահանջվում նվագախմբից, որպեսզի պարտիտուրան հնարավորինս անթերի կատարվի։ Եվ նաև այլ բան, շատ բաներ կան, որ փորձերի ժամանակ կարող են խմբագրվել, վերանայվել, նորովի մտածել։ Այս բոլորը չափազանց կարևոր է երիտասարդ կոմպոզիտորի կայացման գործում, եւ ես իմ ուսանողներին միշտ ելադրել եմ, որ իրենք չզլանան, գնան, խնդրեն ներկա գտնվել փորձի, ոչ ոք նրան չի արգելի, ընդհակառակը սիրով, եւ նրանք այդ փորձերի ընթացքում շատ բան ձեռք կբերեն։ Ինչ գործիքներ է պետք գործարքել, որպեսզի կարողանանք թարմ ականջ բերել համերգադահլիճ։ Դուք կարծես թե տիրապետում եք այդ գործիքներից շատերին, խնդրում եմ կիսեք ձեր փորձը։ Իսկապես կարևորագույն խնդիր է, որ դասական երաժշտությունը, ակադեմիական դասական երաժշտությունը լինի պոպուլյար։ Ոչ շատ պոպուլյար, շատ էլ պետք չի։ Չափավոր, մենք ունենք Արամ Խաչատրյան համագասարան, որը որ միշտ կարող լինել լեպլեցուն, գործիքները շատ են, եւ ամեն օր, ինչպես մայթոնսը համադրել, որ ոչ մի բան չի կարողանում, ամեն օր նոր գործիքներ կան, եւ շատ վատ բան պետք է ասեմ,
բայց եթե 18-րդ 19-րդ դարում մարդիկ ուսումնասիրում էին փիլիսոփայությունը, արդեն մեկ-մեկ դարին ուսումնասիրում են մարքեթինգ, այսինքն դեշուկական հարաբերություններ, որը որ իհարկե չի կարելի համատել փիլիսոփայությանը, բայց անսպառ մի գաղափարախոսություն է եւ այնտեղ աշխարհը, որտեղ որ մարդիկ կարողանում են հասնել հաջողության։ Ես կարծում եմ, որ նաեւ ինչ որ ինչի մասին ասաց մայստրոն, որ երիտասարդների կապը կատարողների հետ, ունկնդրի կապը կատարողների հետ եւ այդ ցանկությունը գալ համագասրա, դա մի քիմական դաշտ է, որը որ պետքա ստեղծվի։ Մենք այսօր Հայաստանում ռեալ պետք է նայենք դեր խնդրին, որ շատ են մարդիկ, որոնք որ ունեն ցանկություն գնալ եւ լսել դասական երաժշտություն։ Մենք շատ ոգեավորվում ենք տարիներ առաջ, որ դալիճը լեպլեցուն էր, բայց հարց չենք տալիս, կա լեպլեցուն դալիճը մարդիկ Թոմսեն գնել, թե իրանց դահերավիրել են։ Դա շատ մեծ կապ ունի, որովհետև չի կարելի արժեքազրկել դասական երաժշտությունը Հայաստանում։ Մենք նաև խոսելով դրսի մասին, ասում ենք դուրսը, ոնց որ այնպես միստիկ մի աշխարհ կա Հայաստան եւ կա դուրս, բայց մենք ունենք մեր օրենքները, մենք ունենք մեր արժեքները, եւ եթե մենք պետքա մենք ունենք ցանկություն խոսելու մեր երկրի մասին, մեր մշակույթի մասին, պետքա ստեղծենք մեր ցանկալի մտնոլորտը, դրա համար պետքա ասենք մենք ինչ ենք ուզում։ Այո, ես ուզում եմ ապրեմ երկրում, որտեղ որ մենք ունենք զանգված, որոնք որ սպասում են համայնքների։ Դա իմ մեծագույն ցանկությունն է, պետք է մենք ստեղծենք այդ դմտնորդը և պետք է դրա համար երաժիշները, կատարողները, կոմպոզիտորները խոսան երաժշտության մասին որպես հաջողության գրավական։ Մենք միշտ փորձում ենք տենց ծույցը, մենք մեզ խնդրում եմ օգնեք, մենք չենք կարող, մենք դա տենց է իրականում, որտեղ մենք շատ ունենք դեխնդիներ, բայց միտքը, տաղանդը և մեր ամբիցիան աշխարհի նկատմամբ չենք զիջում։ Ամեն դեպքում դասական երաժշտությունը դա այն ոլորտն է և այն արվեստն է, որտեղ որ մենք իսկապես ունենք այդ աշխարհը, որ խոսել հավասարը հավասարին։ Դա ես հավատում եմ, ես սովորել եմ դրսում, ես աշխատում եմ նաև դրսում, ղեկավար եմ նվագախում դրսում, բայց ես վստահ եմ, որ դա տենց է, որտեղ մենք ունենք մեր ունիկալ չկրկնվող ավանդույթները, որոնց վրա որ մենք պետք է դա կառուցենք մեր ապագան։ Եվ այո, մենք անում ենք ամեն ինչ, որ մեր դալիճներ լինեն միշտ լեպլեցուն, որտեղ ես ձեզ վստահ կարող եմ ասել, որ մարդ, որ գտնվում է հենց այն կետում, որտեղ կա նվագախում, դալիճի մեջ հենց այն կետում է, որտեղ կա հանհանիսատես եւ նվագախում։ Ես ուզում եմ, որ նվագախումն է նվագում շատ ավելի լավ, երբ որ դալիճը լեպլեցուն է, դա պատասխանատվություն եւ դա ոգեավորություն է։ Մեկ տարի ես ունեցել եմ համերգներ, ավելի քան 40 համերգ առանց հանդիսատես դալիճում, եւ ես զգացել եմ, որ նվագախումը չի ստեղծում այդ մտնոլորտը, եթե մարդ չկա դալիճում։ Ես շատ ավելի կարևորում եմ հիմա դալիճի լեպլեցուն լինելը, բայց ոչ մարկանցով, որոնց որ ես խնդրել եմ, որ են գան համերգի, այլ իսկապես կա այդ բնական ցանկությունը, որտեղ եթե դալիճում, եթե պատկերացնենք, որ դալիճում կա հանդիսատես 500 հոգանոց հանդիսատես կամ 500 հոգանոց հանդիսատես, որոնք որ ուղղակի հրավիրվել են եւ որոնք որ ուզում են գան համերգի, դուք կզգաք էապես մեծ այդ տարբերությունը։ Եվ մենք անում ենք փառատոններ, մենք անում ենք դաս A կրթական ծրագիր, մենք մարկանց հրավերում ենք, մենք հրավերում ենք փորձերին, մենք մայստրո մենք փորձին հրավերում ենք բոլոր ուսանողներին եւ դպրոցականներին։ Ես դες պետք է ասեմ, որ երաժիշտ ցանկացողներ, որ գան փորձերի, մենք չունենք։ Զանգվածային մենք չունենք։ Կան 1-2 դեպքեր, որոնք որ ունեն ցանկություն, մենք ոչ թե դեմ չենք, մենք իրենց ուղարկում ենք մեր փորձերի ժամերը, ինչ ենք փորձելու, որ ժամին, որ ավելի հետաքրքրացնենք, բայց չի ստացվում, բայց նաև ունենք դասածրագիր, որ երեխաները ավագ դպրոցներից գալիս են փորձել, որտեղ ինձ դա հետաքրքիր է։ Ինչ ենք մենք անում փորձերի ժամանակ, որտեղ իսկապես փորձին շատ ավելի հետաքրքիր բան է տեղ ունենում, քան համերգին։ Շատ ավելի։ Դրա համար մենք փորձում ենք անենք ամեն ինչ, այո, մեր դալիճները լեպլեցուն են, մեր մեծագույն նվագախմբի մեծագույն ձեռքբերումն է, որ հանդիսատեսը ավելի երիտասարդ է։ Մենք կարողացել ենք գտնենք այդ բանալիները, որ մեր համերգներին գալիս են այն մարդիկ, կամ որոնք առաջացան առաջի անգամ կամ երկրորդ, գրավում ենք, որտեվ նաև նվագում ենք պոպուլյար երաժշտություն, ինձ մայստրոն դեկաների, բայց մենք նաև դե նվագում ենք հոլիվուդյան ֆիլմերի երաժշտություն եւ կատարում ենք Երկանյան երգեր։ Մենք ասենք ասել, որ դավադավելի եթերային ճիշտ լինի, մենք կատարում ենք Մայքլ Ջեքսոն եւ Երկանյան։ Հիմա ոնց եք դա պատկերացնում։ Դա նա մեկ նվագախումբ։ Ես հավատում եմ, չէ՞ որ իմ կյանքի հերոս ավելի շատ Ռախմանինովն է, Չայկովսկին է, Մալևն է, քան Ջեքսոնը։ Վստահաբար։ Բայց մենք դա կատարում ենք, որովհետև այդ նախագծի եւ այդ երեսան շնորհիվ մենք ինտեգրում ենք նոր հանդիսատես, որոնք որ հետո հետևում են նվագախմբի բնական աշտանքներին, երբ որ կատարում ենք դասական երաժշտություն, Երկանյան, Միրզոյան, Սպենդերյան, Չայկովսկի,
դա process-ը, որը որ պետք է տեղ ունենա։ Վերջապես կա դրան այ միջազգային փորձը։ Միանշանակ։ Եվրոպական, ամերիկյան շատ նվագախմբեր, որոնք կոչված են նախ եւ առաջ ակադեմիական լուրջ, հա, անցյալի եւ ներկայի երաշխիքներ ներկայացած, լայն հանդիսատեսի համար նույնիսկ ավելի են անում, քան մայստրոն են անում, այսինքն նույնիսկ բեմի վրա հաճախ պարում են, զանազան ազատ շարժու ձևեր եւ այլն։ Չի իմո չի ստացվում, փորձելենք, չի ստացվում, այդ դա պարելու դպայերը փորձելենք, բայց չի, բայց ճիշտ եք ասում, իսկապես մենք ես կարծում եմ, որ դա մենք փորձելենք ուղղակի ինտեգրենք միջազգային փորձը։ Այո, դա հասկանալի է։ Բացայտում չի։ Այդ խնդրը ամենտեղ կա։ Բոլոր մեծ նվագախմբերը ունեն խնդիր նոր հանդիսատես, նոր սերունդ ներգրավելու իրենց աշխատանքների մեջ։ Եվ դերևս նման նախագծեր իրագործել, որակյալ կերպով իրագործել, պետք է օգնեն թե դիստրիբյուտորները, թե համերգի կազմակերպիչները, SMM-ը եւ PR-ը նաեւ, որովհետեւ գաղտնիք չէ, որ օրական մարդիկ 3-ից 5 ժամ անցկացնում են գադջետները ձեռքին եւ ինֆորմացիայի գլխավոր աղբյուրը համացանցն է։ Դա շատ լավ է։ Իսկ եթե անդրադառնանք ավելի օրակարգային մի խնդրի, խորհրդային շրջանում պետությունը ֆինանսավորում էր շատ ուրախ էր ստեղծագործական միությունների հանդեպ եւ նաեւ կար առանձնահատուկ հարգանք եւ ուշադրություն ստեղծագործողի հանդեպ։ Դրա հետ մեկտեղ չես գտնի գրեթե որևէ կոմպոզիտորի, ով ստեղծագործել է խորհրդային շրջանում եւ չի գրել գոնե մեկ Ձոն Լենինին կամ Ձոն Ստալինին։ Որն էր ավելի տանելի, այդ գաղափարախոսական ճնշումը, թե այն ինչ որտեղ անուշադրության մատնված վիճակը, որն այսօր կա եւ դրա մասին խոսում են թե կոմպոզիտորները։ Ոչ մեկը, ոչ էլ մյուսը։ Ոչ մեկը, ոչ էլ մյուսը։ Իհարկե խորհրդային շրջանում կային ստեղծված պայմաններ, որոնք երազային նույնիսկ արտասահմանում ապրող կոմպոզիտորներ եւ դրանք այդ մասին խոստովանել են, ոչինչ չեն ཐակցնում։ Բայց ես կարծում եմ, որ դա նաեւ ինչ որտեղ ժխտական դեր է խաղում այսօր։ Այսօր երբ որ պետությունը կամ համապատասխան գերատեսչությունը նման դիրքորոշում չի ցուցաբերում, շատերը կարծես թե վարժված լինելով արդեն անցյալին ձեռքերը ծալում են, այսինքն այն ժամանակ ունեցած դրական դերը այսօր այդ բանի բացակայությունը բերում է նրան, որ շատերը հաճախ օրինակ չեն դիմում սիմֆոնիա գրելու կամ ավելի պարզ ֆորմաների հետևից են գնում, մատչելի կամ բան, որ ավելի հեշտ լինի։ Դա եւ դրա համար ուզում եմ ասել, որ ոչ Ստալինի ու Լենինի մասին երկեր գրել ներ մի բանի նման, ոչ էլ այսօրվա այն անտարբերությունը, որ գոյություն ունի կոմպոզիտորական արվեստի նկատմամբ։ Իհարկե կոմպոզիտորի համար շատ կարեւոր է, որպեսզի լինի հովանավորյալ, այսպես մեկը, որպեսզի կարողանա իր աշխատանքը գնահատել իմանա։ Եթե եղել են ծանոթ մի 10-20 տարի առաջ նվազագույն չափով են եղել, իսկ այսօր դժբախտաբար ոչ մեն կոմպոզիտոր չի ստանում, այլ նույնիսկ ծրագրերը չեն ֆինանսավորում արժանի ձևով, ծրագրերը անընդհատ կրճատվում են, մշակույթը, որը դարեր շարունակ պահել է այս ժողովրդին, այս ժողովրդի ինքնությունը, այս ժողովրդի գոյությունը պետականության անկումից հետո, այսօր այդ նույն մշակույթը ինքը կարոտ է աջակցության, եւ այդ աջակցությունը հիմնականում տալիս են հենց արվեստագետները, ոչ թե պետությունը, ոչ թե կառավարությունը, այլ արվեստագետները։ Արվեստագետները կարող են առանց փոխադուցման աշխատել։ Այ օրինակի համար հենց այդ նույն համերգը, որի մասին մենք հիմա խոսում ենք, նախատեսված էր, որ պետք է դա տեսագրվի։ Համերգը չի տեսագրվել վերջի վարկանին, որովհետեւ ֆինանսավորումը կասեցվել է, չի եղել, եւ նման շատ-շատ խնդիրներ կան։ Պետպատվերով ստեղծագործություններ գրվում են։ Պետպատվերով ստեղծագործություն ես համենայնդեպս 30 տարվա ընթացքում ես ինքս չեմ ունեցել։ Ես 30 տարվա ընթացքում գրել եմ 4 սիմֆոնիա, 8-րդը սպասում է իր կատարմանը, եւ որևէ մեկի համար որևէ պետական պատմեր եւ առհասարակ որևէ ստեղծագործության համար պետական պատվեր օրինակ ես չեմ ստացել, թե մեկ ուրիշը ստացել է, ես չգիտեմ։ Իսկ եթե անդրադառնանք ֆրիլանս աշխատանքի, որտեղ շատ տարածված է այսօր, եւ կոմպոզիտորները արտասահմանյան կազմակերպությունների կամ անգամ անհատների պատվերով են գրում, առհասարակ տարածված է նման փորձը։ Կան այդպիսի եզակի դեպքեր մեր մոտ, բայց ես ուզում եմ ասել, որ դա արդեն պատիվաբերում այն երկրին, որտեղից գալիս է այդ պատվերը տվյալ
եթե այդ հերավոր երկրի պատվիրողը ծանոթ է մեր երկրում ապրող մի արվեստագետի, որին կարող է պատվիրել որևէ ստեղծագործություն, ապա հենց այդ ստեղծագործողի կտի տակ գտնվող մեր պետական կառույցները ինչի մասին են մտածում։ Պարոն Սմբատյան, ձեր կարծիքն ինչպիսին է։ Շատ ավելի պոզիտիվ եւ պրագմատիկ։ Ես մայր ուտ համաձայն եմ, բայց ես մի փոքր ցանը բերնված եմ այն անսպասելի նորություններով, որ փառատոնը ունի ֆինանսական խնդիրներ եւ նույնիսկ կարող է չունենալ ֆինանսավորում, բայց դեռ ես գիտեմ, որ տնօրինությունը դա քննարկում է այն բանը, որ չեն պատկերացնում, որ նման փառատոն, եթե մենք ունենք sense, եթե sense եկա, ունենք նման փառատոն, որը որ գոնը որ կարողանում է ոգևորել կոմպոզիտորներին, կատարողներին, նվագախմբին, եւ այդ փառատոնը այսօր խնդիր ունի ֆինանսավորման պետության դեկոմից, բայց նաեւ ես տեսնում, ես իհարկե հասկանում եմ պետության բեռը, այդ անսահման բարդ առաքելությունը, բայց նաեւ տեսնում եմ, որ կան նախագծեր, որոնք որ այդքան կարևոր չեն իմ պատկերացման եւ աշխարհընկալման, երբ ես ընդունում եմ, որ կարող է սխալ դե պատկերացումն ունեմ, որտեվ երաշտությունը իմ կյանքում ամենակարևորն է եւ ես դրա համար միշտ պայքարում եմ, որ երաշտություն, դասական երաշտություն, ես շատ ավելի լավ եմ պատկերացնում, որ շատ ավելի հեշտ է կատարել հայտնի ստեղծագործություններ, քան ժամանակակից, որտեվ մարդիկ շատ ավելի լավ գիտեն եւ մենք չունենք դե կարիքը պայքարելու դրա համար, որ մարդիկ իմանան Չայկովսկու 5-րդ սիմֆոնիան, դա բոլորը գիտեն եւ շատ ավելի մեծ ճիշտ կգան, բայց մենք նաեւ ստեղծել ենք այս փառատոնը հույս ունելով, որ դա պետական ծրագիր է եւ պետությունը պետք է գոնը մինիմալ դեֆինանսները ապահովի, թե մենք հերենակներ ապրեն Լոնդոնում, որտեղ որ կա անսահման մեծ դեշուկա, որոնք որ պատվիրում են նոր ստեղծողներին, որտեվ նվագախմբերին դա պետք է, sense ձևակերպենք երևի ճիշտ, որ դուք լինեք լավագույն նվագախմբերի ցանկում, նվագախմբերը դուք պետք է կատարեք ժանրից երաշտություն։ Բոլոր նվագախմբերը պայքարում են, որ լինեն 10-նյակում կամ 20-նյակում, իրանք դրա համար պետք է պարտավորում են գտնեն գումարներ, պատվիրեն կոմպոզիտորներին, կատարեն գործերը եւ ներկայացնեն իրենց գործունեությունը ամենագրամաֆոնին, եթե տենց դե ասեմ, որոնք որ քննարկում են, եւ տեսնում են, որ եթե այս նվագախմբը ոգևորում է կոմպոզիտորին, այսինքն նվագախմբի գործունեությունը ծնում է նոր արժեք, պարտիտուր, ապա այդ նվագախումը կարևոր է։ Նաև արտ մենեջմենթի զարգացումն է անհրաժեշտ, որովհետև արտ մենեջերները կարող են գուցե այդ բառը կրկին արվեստի համար համապատասխան չէ, սակայն վաճառել կոմպոզիտորին, վաճառել ստեղծագործությունները նաև դրսում արտերկրում ճանաչելիության խնդիր լուծել։ Մենք ունենք կապիտալիզացիայի խնդիր։ Այսինքն արվեստը, իրական արվեստը, արժեք ներկայացնող արվեստը միշտ ամենտեղ իր հետ բերում է նաև կապիտալը, առանց որի ինքը հետագայում գոյություն ունենալ չի կարող, ինքն է ծնում դա եւ ինքն էլ բերում է։ Մեր մոտ այդ կապիտալիզացիայի խնդիրն է, որի համար իհարկե պետք են անհրաժեշտ են առանձին ինստիտուտներ կամ ինչ որ մարդիկ, ովքեր մասնագիտանում են այդ գործի մեջ, ձեր ասածի պես, եւ ստանում են այդ գործը կատարելու խնդիրը։ Դժբախտաբար մեր երկրում ամբողջ այս անկախության տարիների ընթացքում բացի ծախսվել այդ մասին, որ այն ամենը ինչ որ ժամանակին խորհրդային ժամանակ իր վրա վերցրել էր պետությունը ի դեմս մշակութային նախարարության, այսօր դրան գալու են փոխարինելու անհատներ, մասնավոր սեկտորը, եւ այդ մասնավոր սեկտորում պետք է գտնվեն մարդիկ, ովքեր կարող են այդ գործը ստանձնել իրենք իրենց վրա։ Բայց դժբախտաբար մինչև հիմա մենք այդ դրոցը չունեցանք այս 30 տարիների ընթացքում։ Հուսով եմ, որ հաջորդ սերունդի համար ճանապարհը ավելի հարթ կլինի։ Թեմաները, խնդիրները բազմաթիվ են, որոնց կուզեի անդրադառնալ, սակայն ժամանակը սահմանափակ է։ Շնորհակալ եմ շատ, որ եկաք։ Մենք ենք շնորհակալ։ Ես շնորհակալ եմ զրույցի համար։ Հիշեցնեմ, որ այսօր Արտֆոկուսի տաղավարում հյուրընկալել էի կոմպոզիտոր Երվանդ Երկանյանին եւ Հայաստանի պետական սիմֆոնիկ նվագախմբի գեղարվեստական ղեկավար եւ գլխավոր դիրիժոր Սերգեյ Սմբատյանին։ Այժմ դիտենք անցնող շաբաթ տեղի ունեցած մշակութային իրադարձությունները համառոտ ներկայացնող տեսանյութը, իսկ ես ձեզ հրաժեշտ եմ տալիս, ցտեսություն։ Ես
հետևելով ձեզ եւ պատմության մեջ ձեր թողածս կա ժառանգությանը Որքան էլ զարմանալի է Արիստոտելը կարողացել է անցնել ժամանակի եւ տարածության միջով հասնել Թումանյանի տուն-թանգարան Կոմիտասի հետ զրուցելու Այս հոլովակը տարածել է Հայաստանում Եվրոպական միության գրասենյակը Եվրոպայի օրվա միջոցառումների շարքում Թումանյանի թանգարանի պատին այսպիսի տեսակրություններ են հայտնվում Հովանես Թումանյանն իր տուն թանգարանի պատշգամբից հյուրընկալում է հեղինակավոր մարդկանց օրինակ Բեթովենին Արիստոտելին Զապել Եսայանին Մարի Կյուրիին եւ Կոմիտասին Մինչև հունիսի 10-ը ժողովրդական արվեստի թանգարանում կգործի Հերիքնազ Գալստյան ակունքից դիեզերկ խորագրով ցուցահանդեսը։ Ցուցահանդեսը նվիրված է քանդակագործ Հերիքնազ Գալստյանին եւ ներկայացված են նրա ստեղծած քարե փայտե մետաղի աշխատանքները։ Ցուցահանդեսի բացմանը ներկայացվել է քանդակագործի մասին պատմող ֆիլմ։ Հայաստանի առաջին հանրապետության կազմավորման 103-ամյակին նվիրված միջոցառումների շրջանակում մայիսի 27-ին Հայաստանի ազգային գրադարանի գրատպության թանգարանում տեղի է ունեցել առաջին հանրապետությունը մամուլում եւ գրքերում խորագրով ցուցադրություն։ Ցուցադրվել են հայ զորահրամանատար Անդրանիկ Կոզանյանի անձնական իրերը։ Ցուցանմուշների մեջ կարևոր տեղ է զբաղեցնում 1907 թվականի Աստվածաշունչը, որը 1926 թվականին զորավարը նվիրել է Իր սանիկին ծննդյան օրվա արթիվ Մայիսի 25-ին Սանկտպետերբուրգի Ռիմսկի-Կորսակովի տուն-թանգարանում հատուկ ծրագրով նշվել է Ալեքսանդր Սպենզերյանի ծննդյան 150-ամյակը։ Միջոցառման շրջանակում ցուցադրվել է իրականացած երազանք փաստագրական ֆիլմը, որը պատրաստել են Ալեքսանդր Սպենզերյանի տուն-թանգարանի գիտաշխատողները։ Ֆիլմում ներկայացված են կոմպոզիտորի տուն-թանգարանի, ինչպես նաև Չարենցի անվան գրականության և արվեստի թանգարանի ֆոնդերում պահվող նյութերը։